Բարի լույս, գլխավոր զարգացումներին շարունակում ենք հետևել առաջին դրատվականի ուղիղ եթերում տաղավարում աշխատում են Վալոդիամ Մուշեգյարը։ Ամբողջ ցունի Սամսոու անդասքում Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հանդես է եկել 19 հայտարարությամբ, իբրև թե Հայաստանի զինվաճույերի կողմից հրաձգության մասին Ադրբեջանի պաշտպանության նախարարության բոլոր հայտարարությունները սուտ են եւ հետապնդում են մեկ նպատակ՝ տեղակատվական բազա պատրաստել Հայաստանի քնիշան տարածքի վրա անորյա ագրեսիաների եւ հարձակումների համար։ Ունիսի 10 ավելի են ստացածել ինչը նշանակում է որ ադրբեջանը նոր սադրանքների են նախապատրաստվում թեման շուրջ այս բանը կը լսենք ազգագրագետ Օրբելի վելուսական կենտրոնի փորձագետ Արտակ Խաչատրյանի բառոձե սարուն Խաչատրյան նախ հսկանան գետնի վրա այս բանին զարգացումներ են տեղի ունենում նախ լայնացավ այս կար այս, այս է ռիսկը փորձ են գնատել եւ ընդհանրապես ինչի է դրանով փոգցում ծկտել բաքուն երբ որ ըստեության վայրը դնում այսպես ասած բանակցային թղթերը 2020 թվականից հետո Ադրբեջանի մոտ նման գործելակերպը ձերքեր բերել կարծես թե կայուն բնավորության առանձնատկություն, որովհետև Ադրբեջանը հիմնականում առաչ է տանում երկու ճանապարհ այդ հարցով։ Այն ժամանակի որ բանակցություններում կարծես թե իր համար բավարար նա ձերբերումներ չի ունենում, թե՞ կուս հատվածային դրվագային ա փորձում է զենքի ուժով որովե առ, առաջ խաղացում ունենալ։ Դե նաև դա պայմանավորված է բանակցային process-ս որոշակյորեն Շահի կանդրիկեր ձերբերել եւ Հայաստանի վրա հոկեբանական եւ այլ տիպի որոշակի ճնշումներ գործադրելու առումով, ինչը շարունակվում է մինչեւ հիմա եւ վերջին զարգացումները այնքան էլ աս սпасել չեն, եթե հաշվի առնենք մանավանդ Բանակցային այն ակտիվությունը, որը արկա էր հավական արմուտք կողմից, այսքան Բաքվին այդ բանակցային դիրքեր այսpaidրությամ չեն գոյացնում։ Դա եզրակացնենք, որ Բաքուն կրկին այդ ռազմական գործիկը փորձում է գիրառել։ Չի ասի, չի չի գոհացնում այն ակնկալիքներուս սպասելիքները, որ Բաքուն ունի ցիտություն կարծես թե չի բաբարարվում ըստ իր ցանկացածի այսպես ասած։ Այդ դա նկա։ Բնականաբար Բաքուն հաշվում է, որ չնայած իր մերժողական դիրքորոշմանը Լեռնային Ղարաբաղի հարցը եւս բանակցային ուղի կարքում մնալու է, եթե ոչ ներկա ակտիվությամբ, հետագայում դա կարծես թե եւս նաեւ առանձին տրեքով կգնա, հա, ըստ աթեսլականի առաջիկա Երբ այդ հարցով կարծես թե շարունակաբար փորձում պորձ, է ազդեցություն ունենալ բանկային տվյալ գործընթացի վրա, լավ հասկանալը, որ նաև արմուտքում հնչող հայտարարությունները եւ մոտեցումները ընդհանրում են, են նաեւ լեռնային Ղարաբաղի հարցի վերաբերյալ որոշակի բանկությունների մոտեցումներ ինչպես գիտենք հայաստանի այի աշխարհն անցինք շարնակապար խոսում եմ միջազգային ֆորմատով բանակցությունի մասին արմուտքում նամակ մոտեցումներ եւս կարծես թե զգացվում են ամեն դեպքում չեն երկում եւս արմով բաքու բացարձակորեն տրամադրված չէ այեր խոսության կնալ լեռնային գրաբագի հետ ելուր մնաց առանցին որովե փաստաթուղտն ունենալ այդ առումով։ Պարոն Խաչատրյան, շատ կարևոր է հասկանալ ադրբեջանի քաղաքական առումով այսօր զսպողներ կան, թե ոչ, որովհետև շատ է խոսվում այն մասին, որ տարբեր բանակցային հարթակներում խոշոր խաղացողները, արևմուտք եւ այլն Ռուսաստան կազմակերպում են հանդիպումներ եւ դրանց արանքում, այսպես ասած, ադրբեջանը ռազմական շանտաժ է կիրառում հայաստանի դեմ, քրակում է եւ այլն եւ միշտ են կարծիքն են ճում, թե այդ խաղացողները, որոնք փորձում են դիվանագիտական ճաշ տերել այդ գործոընթացը, պատասխանատվություն կրում են, թե ո՞չ, այսինքն ադրբեջանի նկատմամբ զսպող գործիքներ կիրառում են, թե ո՞չ։ Հիմա ինձ հետ է գրում այդ քաղաքական գործիքը կիրառվում է, թե ո՞չ, որը մենք այս պահին չենք տեսնում, կամ գուցե այն, որ ադրբեջանը մինչ այս պահին աճավալեսկալացիա չի գնում գուցե այդ քաղաքական ճշմարտան գործիքի հետևանքով է կամ արժնքում է, ի՞նչ տեսակետ ունեք։ Եթե խնդիրը լիներ զուտ Ադրբեջանի հետ, կարծում եմ նախ զսպել ավելի հեշտ, հեշտ կլիներ ակտիվ դերակատարների կողմից փողեր գրաված ընթvel process-ում եւ իսկ ի՞նչ թվում է նաեւ Ադրբեջանը չեր գնա նման վարկի եւ քայլերի։ Իմ ասելով, ես կարծում եմ, որ Ադրբեջանը իր բոլոր քայլերը հաշվարկելուց եւ կատարելուց բնականաբար հենվում է Թուրքիայի վրա։ Այն դրկորոշումները, որ արելեվա արտահայտում են ավելի ռազմական эскалаցիաները manner նայած թե կուս համաներողնա թույլ է տալիս, բնականաբար դա միանշանակը պայմանավորված է Թուրքիայի հետ գործոնով տարածաշրջանում եւ շատ դեպքերում եւս խոսում ենք զսպելու քաղաքական գործիքների մասին պետք է արդեն քան հնգամանակը որ տվյալ խոշոր խաղացողները ավելի շատ պետք է գործունեան Թուրքիայի հետ։ mm -hmm. Ադրբեջանոց զսպելու առումով։ Դա, եթե փորձենք ավելի շատ դիտարկել վերջին շրջանի զարգացումները, շատ ակնհայտ է դառնա աստվածի վկայություն Թուրքիա ներդրումում։ Ահա թուրքական ներդրումների շրջառնում բանակցային գործընթացը ամեն դեպքում ռազմականային էսկալացիանն իջեցնել ընթարկում այդ տտանջ չի իջեցնել ընթարկում։ Երևանի Վաշինգտոնի հանդիպան հետաձգումը ադրբեջանի կողմից կարծես թե հասկանալալ ամառ արդյոք կշարունակի ունենալ անկարիայան աջակցությունը որներ միջև անհատությունները։ Հա կայ ուշադրելի դիտողի համար լրիվ ակում հայտը դառնում այստեղ առանձնապես ռուսական գործոնին, որովհետեւ շատ են խոսում այն մասին, որ նայev эскалаցիաները, որոնք նայev միտված են, ծեր ասած Վաշինտոնյան հնարավոր առաջիկայում բանակցությունները վիժեսնել, նայev ձեռնտու ռուսական կողմին, որովհետեւ կան ակնկալիքներ, որ Վաշինտոնում կարող է օրինակ բեկումնային, որ վերջերջապես սկսել համն այն դեպքում արცხ այդ երկ խոսելու առումով եւալն ինչ ռուսական կողմի համար այսպային նախընտրելի սցենար չէ եւ այդ պատճառով էլ օրինակ լաչինի այն ծառուշատունքի գործողություններ օպերացիան, որ իրականացրեցին ադրբեջանցիներն ու ռուսները դրա բարվակայությունն է։ օ, Բնականաբար Ռուսաստանին դա ձեռնտու լինել չի կարող, որովհետև ներկայումս ստեղի ունենում բանակցային գործընթացի միշնորթության փոքր մի ճողճի հնչի ամենդեպքում մրցավազք, որովհետև կողմերի ցյուրականչուրը, նույն եթե հա փորձենք եվրամիությանը եւս դիտարկել հա առանձին հարթակ չնայած փոխկապակցված ենք քայլերը Վաշինգտոնի եւ եվրամիության միջեվ կարծես թե այդ մրցակայքը գնում է եւ կոմերս յուրաքանչյուր փորձում է այդ ցեղան կողքը որով է տեղ գտնել այս արմով ռուսաստանի տեղը կարծես մի փոքր նեղվածքը այն գնում է այո անկնում է հիմնական դերակատարները ինչպես վերջի շրջան <շո> մականատ այսինքն հե브րայությունը եւ միացյալ նահանգներ բնականաբար ռուսաստանը որը մի քանի հարտակներում հատկապես ուկրաինական հարտակում բախվել է արմուտքի հետ а բնականաբար չի կարող սառը եւ անտարբեր մնալ այս տարածաշրջանում արևմտքի ակտիվությանը ակտք, եւ պետք է միամիտ չլինենք եւ արևմտքի եւ ռուսաստանի դաշնությունը տարածաշրջանում վարում են սեփական շահերին սպասարկող քաղաքականություն, սակայն mm -hmm. գործիկա կազմը, մոտեցումները եւ նաեւ հական մշակույթի առանձնատկությունները նույնպես այդք կարեւոր եւ ռուսաստանը խանդի տարբեր նոպաներ նոպաններ ունենալու շառնակապար փորձում է ցույց տալ որ տարածաշրջանում թե հողի վրա եւ թե նաեւ մնացած հարթակներում այսպես ասած հեգեմոնինքն է սակայն է թե գեմոլությունը ներկայումս կասկածի տակ է առնվում եւ ռուսաստանի բոլոր քայլերը որոնք են ադրբեջանի ընկատումը իր պահվածքում եւ դրոշի տնկել ինչպես ոկայակոչեցիք եւ տարբեր դրսևորումների Ադրբեջանի դրսևորումների նկատմամբ հանր ժողականությունը լռությունը որոշ դիտում նաեվ աճակցությունը գալիս է ապացուցելու որ այստեղ գործում ենք Մոսկվա, Անկարա եւ Բաքու արշակից այո որշակե արրածքի թեկուզ եւ եթե ոչ ակտիվ ապա լուր համաձայնությամբ գործարկի հետ որովհետեւ Ա հռուսաստան դաշնությունը տվյալ դեպքում բավական ներքին թելերով կապվածնելով Բաքվի հետ, չի փորձում կամ չի ուզում ներկայումս Բաքվի հետ լարված հարաբերություններ ունենալ։ Շատ լավ, որքան էլ մենք խոսենք արևմուտք Ռուսաստան անառողջ ճարճակատման մասին հարավային Կովկասում, եւ նույնը այն դետալները նկատում ենք, որոնք տեղեկատվական հոսքում են հայտնվում, որ կա որոշակի այսպես Կա։ Ես նկատի ունեմ, բանացեն գործընթաց չասեմ, այլ երկխոսություն կա Միացյալ Նահանգների օրինակ Ռուսաստանի միջև, օրինակ Վերջերս հայտնի դարձավ, որ հանդիպել են Վաշինգտոնում Ռուսաստան ու Միացյալ Նահանգների տեսփանը եւ Միացյալ Նահանգն Ռուսաստանի տեսփանը, բացի այդ տարբեր փորձագետներ վկայակոչում էին, որ Ռուսաստան ու Միացյալ Նահանգների տեսփանը հանդիպել է Ռուսաստան ու Հայաստանի տեսփանի հետ, այսինքն կա որոշակի մի օղակ, որտեղ ամեն դեպքում կա երկխոսություն։ Դա լավ թե vat դա օկնում է այս քննիներում թե ոչ։ Բանավանդ եթե հաշվի առնենք, որ վերջերս արտահոսք տեղի ունեցավ ռուսական մամուլում, թե Միացյալ Նահանգները պատրաստվում է երրորդ երկրում հանդիպում կազմակերպել Ադրբեջանի եւ Արցախի ներկայացուցիչների հետ, եւալեն եւալան եւ շատերը պատկան չեն համարում եւ ասում են կա խողովակ, որտեղ Վաշինգտոնն ու Մոսկվան հարաբերվում են, դա այդ խողովակը ձեզ համար տեսանելի է եւ դա ինչ ազդեցություն ունի նախ հարաբերությունների վերաբերյալ Ռուսաստան Միացյալ Նահանգներ միայն ներքահակամարտության բնույթի հաշվի առնելով որ Ռուսաստան եւ Ուկրաինա դա իբրեւ լա նախադեպ չպետք է թվա որովհետեւ պատմությունից հիշում ենք որ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստան Դաշնությունը նա ամեն դեպքում այժմանակ խորհթայմիծները կոչվում ամեն դեպքում գիտենք տվյալ շրջան մover հարցերի հիմնական որոշողը գուբայջիկ նաժամի ժամանակ եւ որ արդեն այդ апоկալիպտիկ դրամատուրգությունները հասել են պիկին եւ նույնն է արևմուտքում, տվյալ դեպքում Վաշինգտոնում բանակցություններ շարունակվում էին։ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ, ըստ որում բանակցները ոչ միայն պաշտոնական, այլ նաեւ ներքին տարբեր ամենատարբեր հարցակներով, այլեւ խողովակներ օկտագորցելով կործում էին որոշակիորեն լեզու գտնել եւ նմա շիկացած մտնոլորտում հարաբերությունների պարզել եւ նաեւ այդ ըստ ասած апоկալպսիսի կանխելու գործում այդ շփումները տարբերուինից թերթերի խմբագիրների կամ փոխխմբագիրների մակարդակովի շփում եղել նման ցավալի աշխատանքի տարվել а եւ ներկայումս բնականաբար ամենևին էլ զարմանալի չէ որ նման շփումներ պետք է լինեն ամեն դեպքում անկախ ռետրոբանելությունից այս շիկացած քրքերից սպառնալինգների ցեւ մյուս մյուսներից հասկանում են որ եւ նույնը այդ շփումները տարբեր հարցեր վերաբերյալ ող ամեն դեպքում ողջունելի են ցանկացած դեպքում բնականաբար այս ամենի ինչում կովք հաճո չի ասի առաջնային տեղ գրავում նմաշուփումներ բայց սակայն 10-րդական տեղը լա ամեն դեպքում չի գրագրում հավանաբար դե փոխ կապակցված են նորշակի դրս ընդհանրապես այո հա նույնը համամիտ չեմ ես քարտիկների հետ որ Մեր տարածաշրջանը ամբողջությամբ է կապված է ուկրաինական ճգնաժամի հետ։ Ամեն դեպքում ինչ կարելի է։ Պես կրում է ազդեցությունը, դա այ, ազ, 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 Այդ արմավ համաձայն է ազդեցությունների եւ որոշակի ներքին փոխազդեցությունների որոշումների կայացման այդ process-ում, ֆայլերում որոշակյուն են կապակցվածություն կա հա ազդեցություն եւ նաեւ որոշակի հաշվարկ, սակայն ամբողջովին մեկ ընդհանուր բա թե դիմիջի դամենջտեղ աւրել այդքան էլ կարծում եմ ողջախոհ չէ հաշվառելով տարածաշրջանային հետաքչությունների տարբերությունները, առանձնահատկությունները, ամեն դեպքում կար իշխաբերմամբ ծեր հարցի երկրորդ մասին Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ երրորդ երկրորդը որով է համաձցացնելու ամեն դեպքում ես հակված չեմ ռուսական մամուլի նման ոչի հարտաշկին հավատալ ամեն դեպքում այն լուրը որը հայտնեց ռոյա նովոսցին կարծես թե բայց չի հստակ այսինքն պետքը նորություն լինի բայց հա դա է հետո մատուցման ձևն է մատուցման բնույթն է ստեղա ասենք շատերը առնակակալի եկան հենց զևակերպումից որ միացալ նա դժնշունները գործադրում փորձում է սպառնալ շանտաժանել հակահաբեկչական գործողություն անվան ոթ շանտաժով ամեն դեպքում մա մատուցման ձևն է կարևոր ունի բնական է որ հանններ, որ միացյալ նահանգները որ շարունակաբար խոսում են որ պետք է հանդիպումներ լինեն փոխստացի այդ այո այս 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 ամեն ինչ ընդհանր ընդամենը ընդհանրում եմ որ պետք է նաև գործնական քայլեր արնա այսինքն որոշակի խորհրդակցություններ լինեն Ղարաբաղի Լեռնային Ղարաբաղի աշնաթար որոշակի շրջանակների հետ Այդ դեպքում նման հանդիպումը կարելի է վերցնել ուղակի փաթաβολել որ նման սպառնալիքների տեսքով եւ Դե ինչ արվեց։ Ինչ արվեց։ Պարոն Խաչատրյան, շատ կարեւոր է հասկանալ այս ֆոնին ինչ կարող է նշանակել Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի այցը Ֆրանսիա, որ ի դեպ վերջին շարանակում երկրորդ այցն է, արդյոք կարող է օրակարգում լինել սպառազինության հարցը եւ եթե հաշվի առնենք նաեւ այդ երկյուրտ գործնախարարի վերջին հայտարարությունը, թե մենք ամեն ինչով ինչ որ կարողանում ենք օգնում ենք Հայաստանին։ Ամ վերջին մանավանդ մեխանիզմների ընթացքում Ֆրանսիական ակտիվությունը բնականաբար չէր կարող անհետևանալ եւ ըստեղ պետք է նկատի ունեք գործթական հետեւանքը բնականաբար հարաբերությունների աբելի խորացման եւ ընդհարցակման արմով շարունակաբար խոսում է նաեւ ֆրանսիական Հայաստան ու Ֆրանսիայի դեսպանատան ռազմական اتاշեի նշանակելու մասին, որը կարծես թե բավական լուրջ գործակցի մասն է խոսում։ Այստեղ պետք է հաշվի առնենք, որ Ֆրանսիան երկրակի երկ, կերպով է ոչ թե երկակի, այլ երկու դեմքով է մոտենում, այս մեր հետ հարաբերություն։ Մի դեպքում եւ եվրամիության եմ առաջնորդություններից մեկն է եւ ըստ դեմս Ֆրանսիայում նաեւ գործում են քենսեվրամիության հետ՝ մյուս դեպքում Հաշվярնով հայ ֆրանսիական այդ բազմաշերտ համագործակցուներն այո լինել մշակութային, ոդմական, այ այս ամեն ինչը Հաշվярնով բնականաբար հասկանել է Ֆրանսիայի ներգրավ մտراثաշուժանում անամանդ ներկայումս եւ որ ֆրանսիան չասեմ հասկացավ, այլ ավլշուտը պահի անհրաժեշտությունը հասկանալով տարածաշրջանում մանավանդ 2020 թվական պատراضից հետո ռուսաստանի այսպես ասած ահագնացող ազդեցությունը որ Եվ, որպես միշտորտ հանդես եկավ ըստեության եւ կարծես թե վերջին 2020-նից հետո գոնե 1-1.5 տարի տարի շառնակ տարածաշրջանում ցանկացած կողորձնཐացի մոնոպոլը ռուսաստանն է բանակցային միջնորդության առումովի նկատի ունեն։ Հիշենք, որ դրանից հետո հատկապես սեպտեմբերյան այդ ռազմական գործողություններից հետո արդեն Ռուսաստանի ներկայացնող էֆեկտիվությունը սկսեց աստիճակ ձեռբերել եւ միայն դրանից հետո մոնոպոլիտիկ ռեսուրսը Ռուսաստանը եւ Ֆրանսիան ես ամեն ինչը շատ լավ տեսնելով փորձեց բո, բո, արդեն ակտիվացնել իր ակտիվությունը մանավանդ այ կարծես թե այդ ամեն ինչի ամեն ինչում բնական դաշնակցությունն ունենալով Հայաստան իսկ սպառազինության օրակարգի հետ կապված շարունակաբար մամուլում տեղեկություններ են հայտնվում ամեն դեպքում չեն հերկվում այդ դերը չեն հերկվում ինչպես որ չեր հերկվում հնդկաստանի այդ ռազմական համագործակցության լուրերը որը հետո նաև կարծես թե պաշտոնական ձևակերպում ստացավ ֆրանսիայի հետ եւս նման լուրեր շրջանարմեն արայժմ վստահ չիմ ինչքանով են դրանք իրականության հապապատասխանում եւ արդյոք համապատասխանման այն ցավալին որոշ շարունակաբար մենք ունենք լուրերի տեսքով Բնականը ենթադրում եմ, որ ը raz najva hashpiarlov razmakan ktsorti massi khosaktsyunere papikyanu ais Frantsiay da et ambogh haraberutyunneri shghtayum hertakan drvak ne haraberutyunere aveli gortsakan dartsnelu aveli nerkayanali darsnelu հա <Ç dwarf worshipbird> <Şarkıyor> ես չեմ ի պատ փոխացերը շարունակվել ընቺ բացարձակ որ պապիկյանից հետո նաև ֆրանսիայից այդ ծերունեն օքեստը ողջոց հաճատարան, մենք խոսում ենք, որ ընդհանուր ավելի ճիշտ խոսում ենք այն մասին, որ ընդհանուր հայ-ադրբեջանական այս խնդրի համալիր փաթեթում ամենա, եթե նախկինում, հա, ամեն այսպես ասած, խնդրահարույց կետ Արցախի հետ կապված հարցներ, ապա վերջին շրջանում կարծես թե ամենախնդրահարույցներից մեկը դարձել ապաշրջապակման հարցը, այդ առումով բավական ակտիվ ջանքեր կամ շաքերտներում ասած ջանքեր գործադրում է ռուսական կողմը, եւ այս ֆոնին դուք հիշում եք 9 ժամանակochondիպոմից հետո կողմերը հայտ ին հայկական կողմն ասած որ հայերը պետք է վերասկեն այդ ճանապարը ադրբեջանական կողմը հակառակի մասին խոսես թե ռուսները պետք է վերասկեն եւալեն եւ այս ֆոնին փոխարཆապետ մեր գրիգորյանը ադրբեջանի վարչապետ շաին մուստաֆայեվին առաջարկել ուղարկել անցկացնել հայաստանի եւ ադրբեջանի միջեւ саմանազատման հարցերով հանդիպում այս առաջարկը որքանով է կարեւոր այս ֆոնին ու եթե հաշվի առնենք որ ալիևը վերջերս parlnatsել էր թե սեփական օրակարգով պետք է անես համանազատում ըստեղության նկատի ունենալով սեփական կարտեզները, բայց վերջին հանդիպում Մոլդովայում, ոչ թեում հանդիպումից հետո, արտաս Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե փոխանցվում կա 75 թվականի կարտեր կարտեզներով անել այդ գործընթացը ինչ հայկական կողմի համար։ Բավական այական եւ կարեւորը եւ այս ֆոնին նաեւ փոխվարճապետը ռուսաստանի հայտարարում է թե կողմերից ոչ մեկ կասկածի տակ չի դնում որ ճանապարի առանձին հատվածները կլինեն այն երկրի իրավաբացության ներքո աս արդեն ապաշերճապակման վերաբերյալ որի տարածքում գտնվում են այսպեսով այս ճանապարհի եթքահված ադրբեջանում քկիրարվի ադրբեջանական իսկ հայաստանում հայկական օրենսդրությունը թվում է թե դրանք ականհայտ բաներ են բայց հաշվի առնելով այն հարաբերությունները որոնք զեկավորվել են երկու պետությունների եւ ժողովուրդների միջեւ այս ամենը պետք է ամր ինչու առաջացել ամրագրման արահայջությունը նաև? Անախ <kuh> <coughs> ապա շրջափակման մասին եւ նաև Ռուսաստանի ներգրավվածության մասին Ռուսաստանը հանդեսանում է ապա ապ, շրջափակման ջատակովներից մեկը արդեն բազմից ասված պատճառներով որովհետեւ ներկա իրավիճակում Ռուսաստանը պետքը նաև այլ ընտրականի ճանապարհն է աջ պետք է ողրանանք որ իր պատմության ընթացքում շարունակաբար Ռուսաստանը լուրջ ուշադրություն է դարձրել իր հարավային սահմաններին եւ հարավով անցնող երթուղիներին մշտապես է դա այդպես եղել եւ ճիշտ է ուկրաինական պատերազմի եւ արևմտյան կողմից սանկցիաների գիրառումը նաեւ հաղորդակցության ճանապարհների արդեն ըստեղիքյան փակումը Եվս ստիմուլ հանդիսացան Ռուսաստանի համար այլ ընտրական ճանապարհներ որոնել, սակայն ամբողջությամբ էլ դրա այդ փող կապակցված չէ հարավային սահմաններում Ռուսաստանը եւս կարեւորել է մի շտապեց իր հարտակցություն ուղիները եւ այս ներկայ իրավիճակում առավել քան այդ ուղիների ապաշրջապակումը Ռուսաստանի համար հրամայական է եւ շահագրգռվածությունը Ռուսաստան փորձում է կապիտալիզացնել նա բանկային գործընթացում ինչ վերաբերվում է տար ընթերցումներին կարծեմ մեկ թե երկու շաբաթ առաջ Հարמן Գրիգորյան իր ախա քարտուղարը իր հartsazrutsnerim մեկում նշեց հենց հայկական կը որ սահմանազ ապա շրջապակումից հետո հայկական սահմանները պետք է վերահսկեն հայկական սահմանապահների հայաստանի կողմից ժանապարները ժանապարները այո եւ այստեղ իր խոսքի կարևոր առանձնահատկությունն այն, այն է որ նա նշեց որ անցալում կա բանակ բանակցային միջնորդների մոտ Ադ, կալում, որ արկայեն կալում, իբոր Հայկական կոմ պետք է այսինքն ընդերցած այկ, Ռուսաստանի փող վարչապետի հայտարարությունը դա էր։ Ա, ապա ինչու է տար ընդդեմ։ Հենց զևակերպման, զևակերպման խնդրին է Գրիգորյանն ասում է, որ մի շնորթները ընդունել, ի գիտություն են ընդունել, հա անկալում կա Հայկական կոմի մոտեցումը, որ ապա շրջապատից հետո ճանապարհի վերահսկողությունը պետք է լինի հայկական հայկական հակվածում եւ մնացած հատվածը տվյալ երկրի կոգմից։ Ադրբեջանը էստեղ փորձում է, կարծես թե փորձում է նաև որոշակյալներն այդ մեկնաբանության լույստ ունի, հա։ Գրիգորյանն ասում է մենք հնչեցրել ենք այդ մտոչումը։ Մուստաֆայևը կամ Ադրբեջանական կողմը դա ներկայացնում է, որ կարծես թե օկ հայկական կողմը ներկայացրել է այդ մտոչումը, ամեն դեպքում դա վերջնական հաստատում չի դել այս օվերչուկն էլ ինչքան հիշում եմ verch mi khani իր հայտարարություններում կ, ա, ավելի վաղ տեղնեցած նայվ Երևանում հայտարարել էր հենց ինչնի շ կարությանը պահպանումնա mass-ին տվեր։ Բայց փաստացի, ինչպես նոյեմբերինի հայտարարության դեպքում այդ 0-ասած լուftը փորձում են ողնել, որը հետո մեկնաբանությունների եւ նաեւ գուցե վերածվի այդ մեկնաբանությունը գործողությունների եւ դա հնարավորություն տա Ադրբեջանա-կառուսական կողմերին անել այն, ինչ ուզում են այսքան այն միջազգային դրամապահություններ։ Քառորը բանկ կար դուք նշեցիք նախորդ տեքստում, որ ռուսական կողմը նշել էր, որ երաշխիքների խնդիր կա։ ըհը аվ ադրբեջանական կոմադ ադրբեջանական հարաբերվելու բայց այո բայց հաշվի առնելով իրենց հարաբերություն ամբողջ հետնախորքը այդտեղ է այս արժուն արդյոք դա է դե գտնվում իրենք կարող են շատ սիրում են փատթավորման բաշխակը փատթավորման որ հայկական կոմ հայկան կոմ վերակվեր ASCII ադրբեջանական կոմ ադրբեջանական կոմ բայց իրենք հանդես են գալիս որպես այդ ճշնամական հարաբերությունների շիկացած այդ ասպարեզում իրենք միշնորթ են հանդես գալիս թե ինչպես միշնորթ են հառուսները շատ լավ հասկանալի է եւ պատմությունից եւ նաեւ մեր ներկա ժամանակաշրջանից եւ այստեղ մի կարեւոր հանգամանք ես ամբողջ 2020 թվականից հետո տեղի ունեցած գործընթացներում շատ լավ է երևում որ ռուսական կողմը շատ ամբողջությամբ դրական դրն է մտել մադրիպանական կոմի ցանկությունների եւ նաեւ քայլերի բայց միևնույնը վերաբերվում կա արքա հայկական կոմի նկատմամբ ես դեպքում կարողան أشաշեր ու փաթաւումամ ներկայացնել որ եւ ադրբեջանական կոմ եւ հայկական կոմում լինելու է ռուսական որևէ ինչ որ միշտ նոր դերաշխավոր կոնտինգենտ Որպեսզի wark կունենա դրա մոդելավորումը մենք տեսանք հակարի կամրջի վրա դրոշ տեղադրելուց լավագույն մոդելավորումը թե ինչպես է այսինքն փատիթավորման շուրջը է կարծես թե այդ այո այստեղ նայบุรี չի մի հակաստունել կա սրանը վերջացնեմ ռուսական կողմը երբ որ խոսում է հիերարխիկների մասին որ պետք է իր աշխավորին տեխնիկական հարաբերություն այստեղ առնվազն մի փոքր հակաստության զգացողությունը առաջանում Օրինակ այլ դերակատարների մոտ կան բռնում, որ որոշակի գործողություններ պետք է տեղի ունենա փող վարչապետների հետ։ Օրինակ Սաման ազատության եւ սամանազատման հարցերով Ես դա է վերադառնալու Գրիգորյանի առաջարկին, որովհետեւ մի դեպքում ապա շրջափակման nist է կայանում փող վարչապետերի, հիմա առաջարկում է Գրիգորյանն անցկասնել սամանազատման հարցերով։ Ցանկ, որքանով են փող կապակցված իրար հետ, որովհետեւ կարծես թե այս հարցով միստ վերջին շրջանում տեղի չունեցա եւ ամբողջ հարուս կետերից մեկնել է սամանազատման պրոցեսը։ Ահա դա այդ ամբողջ բանը խաղացան բանակ խաղացին պայմանագրի ըստ էության բովանդակ բովանդակային տարբեր կողմերն են ապաշարժափակումը սահմանազատում եւ սահմանագծումը եւ այստեղ արդեն կողմերի մոտեցումները շտապել շտապելու ժամկետների վերաբերյալ կ մոտեցումները մոտեցումները նա կար որ Ադրբեջան ցանկանում է գոնե միջև այս տարվա աշուն աշնան սկզբ ունենալ որոշակի փաստաթուղթ հայկական կողմ ցանկանում է տարավերջին ամեն դեպքում եկնաբանությունները այլ են ինչ վերաբերվում է փողվարչապետերի հնարավոր հանդիպման եւ Մուստաֆայի բարնշարքին բαρձے որ գոնե համանակցման եւ համագազման աշխատանքներում առរկայական շշափելի տեսանելի որևէ բան առայժմ հայկական կողմի առաջարկներին այ այ տեսանելի չէ եւ սահմանային այն հա, լարվածությունները որի շնորհակար գնում է Հայաստանը բխում է հենց այդ դրա բացակայությունից այդ հզնաշողովի աշխատանքներ դրա որոշակի շոշափելի արդյունքների բացակայությունից ի վերջո վորոշակի առաջընթացից հետո Իվ, երկու կողմերի միջև արդեն միշտ որ երաշխավոր հիրաշխ, պետք է լինի, չէ՞, նաև այս տեղի վադրբեջանը դա հասկանալու որ նման դեպքում կարծես թե ավելի նեղանալու է սահմանային էսկալացիայի միջոցով ճնշումը Հայաստան վերաճնշում գործադրելու այդ առի թեև նաև հնարավորությունները շարունակաբար կարծես թե փորձում է հետաձգել աշխատանքները եւ ընդհանրումն է որ Հայաստանի փող վարչապետի առաջարկը նաև այս ծրագրով է պայմանավորված Ադրբեջանի փորձել ավելի առարկայորեն հարցին մոտեցնել կբանակցություններին եւ այդ հարցը փորձել ավելի շուտ լուծել քան Ադրբեջանը կշարունակի այդ ճշմարտագործիքը կազմը մոտեցնել այս այս դեպքում փող վստահության մտնոլորտի ձեվավորումը հռուսական կողմին դուրս կդնի գործընթացներից որովհետեւ եթե հայ հայկական ու ադրբեջանական կողմավորշակերեն փոխվստահության մտողությունն արդեն ունենան եւ կարողանան որոշակի մակարդակում թեկուզ առանց միջնորդի որոշակի արձեր պայմաններով արդեն ռուսաստանի եւ նաեւ այլ գործնու միջնորդների անհրաժեշտություն կվերանա սակայն ըստ այդ ամբողջ պատմական ու նաեւ հոգեբանական բեռը դա այդքան էլ մոտ ապագայի լուսվելի քարշ չէ հաշվի առնելով հակամարտության բնույթը եւ նաեւ երկու ժողովուրդներ են ամբողջ պատմական անցյալը որը մենք ունենք։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Մեր հերոստա դիտողներին հիշեցնեմ, լսեցինք ազգագրագետ Օրբելի վելուցական կենտրոնի փորձագետ Արտակ Խաչատրյանին, իսկ մենք շարունակում ենք հետեւել գլխավոր զարգացումներին առաջին լրատվական մեդիա։